Ողջույն, սիրելի բարեկամներ, մեր այսօրվա նյութը դա ձկների դաջվածքներն են։ Երբ որ ջրերում քաղցր թե օվկիանոսային ձուկնիկները սատկում են եւ իջնում են ջրի հատակը, ինչպես մեր ժամանակակից ակվարիումներում, նրանք պատվում են ցեխաջրով, տիղմով եւ մնացած ամեն ինչով եւ դառնում են դաջվածքներ։ Այդ դաջվածքները մեզ օգնում են հասկանալ, թե ինչ տեսակներն են ապրել, եւ այդպես հասարակ ձևով ասած կարելի է ասել դաջվածքները դա գիրք է, որը էջ առ էջ պատմում է, թե ձկները ինչպես են զարգացել, եւ ոչ միայն ձկները, տերևները, որոնք բրածոյացված նույնպես հայտնաբերվում են դաջվածքի տեսքով, փոքր կենդանիների միջատները։ Այստեղ ցուցադրված մեր նմուշները մոտավորապես 30 միլիոն տարեկան են, իհարկե Հայաստանից, եւ ժամանակակից անալոգներ գրեթե չունեն, քանզի որ խմբերը ձկների վերաձևափոխվել են կամ վերգեն էվոլյուցիոն շրջաններ են անցել։ Որոշ մեր ցուցադրության նմուշներում մարդիկ տեսնում են ժամանակակից գուպիների կամ մնացած ձկների նման ձկներ, բայց իրականում այս ձկները իրենց ազգերով լիարժեք վերացել են ի ցավոք սրտի մեզ։ Համենայն դեպս կարելի է ասել այսքանը։